Վերադարձանք բարեկամներ, ինչպես Անին նշեց, վերջին զանգի Հանրապետության ողջ տարածքով, լավ եղանակի պես, էլի, բայց կան դպրոցներ եւ հատկապես կրթահամարներ, որտեղ եղել է արդեն վերջին զանգը, այո։ Այո, այո, բայց միևնույն է, վերջին զանգյան տրամադրությունը շարունակվում է, ի վերջո մարդիկ վերջապես շրջանավարտեն ու ավարտեցին դպրոցը, եւ արդեն դպրոցական չեն, այս պիտի փաստենք։ Խոսքը այս պահին Արեքնազան կրթահամալիրի մասին էր, արարողությունը եղել է 3 հունիսի 2-ին, հիմա կհասկանանք, թե ինչպես է այն անցել։ Այսօր շրջանավարտները եկել են մեզ հետ կիսվելու ուսումնառության իրենց փորձով, եւ այսպես մեր հյուրերն են Արեքնազան կրթահամալիրի շրջանավարտներ Լիլի Հովսեփյանը, Գոր Հարությունյանը եւ Սերենա Կենդիմյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կին դպրոցականներ։ Ես շնչով շնորհավոր։ Պետք է։ Մենք բոլորս գիտենք, որ Արեքնազանում կրթության ձևը այլ կերպ է կազմակերպվում առհասարակ, քան մենք սովորենք դպրոցներում։ Իսկ ավարտական երեկոն է, վերջի զանգացվածը ինչպես է կազմակերպվում, հաստատ էլի ուրիշ ձև։ Ինչպես։ Միանշանակ։ Գլխով են անում եւ այսպես նայում են, հասկանանք ով առաջինը կսկսի։ Առավոտը սկսվում է ոչ թե ինչ-որ համերգներով, այսինքն մենք սցենար չունենք գրված, սկսենք այդտեղից։ Առավոտյան շրջանավարտները 12-րդ դասարանցիները գնում են առաջին-երրորդ դասարանցիների մոտ։ Եվ այնտեղից անցի ստանում են ծաղկեպսակներ, որոնք դրվում են մեր գլխներին։ Ահա։ Դա խորհրդանշում է։ Առաջին դասարանցիներն են տալիս։ Այո, առաջին դասարանցիները իրենց գլխներից անում են եւ դնում են մեր գլխներին։ Ինչի խորհրդանիշ է դա։ Որ դուք սրփանում եք արդեններ, այո, կանան ավարտի։ Շատ համեստ ենք մենք եթե։ Այո, միանշանակ։ Այնուհետև շրջում ենք բոլոր դասարաններով, որտեղ որոշները մեզ օրինակ առաջին դասարանցիները նվերներ տվեցին, իրենց գրառումները տվեցին, նամակներ, բարեմաղթանքներ, տարբեր դասարաններ երգեր պարում են եւ արտասանում են եւ այլն։ Այդպես արձում ենք 11-րդ դասարան, այնուհետև գնում ենք խոսելու ուսուցիչների հետ, նստում ենք կլոր շրջան, հիշում ենք հիշողություններ, խորհուրդ ներ եւ այլն։ Հա, այսինքն ամբողջ օրն է վերջին ձանք, ոչ թե ընդհանրենք մի կես ժամ 40 րոպե։ Իսկ դուք եղել եք առաջին դասարանցի Արեքնազանում, դուք ծաղկի պսակ տվել եք ինչ-որ մեկին։ Ես եմ եղել։ Ահա, ծաղկի փունջ։ Ծաղկի պսակ։ Գլխին դնելու համար, այո։ Հասկանալի է, դուք առաջին դասարանում եք հենց եղել։ Ոնց էր այն ժամանակ, որ դպարտությունը երբ առաջին դասարանցի եք ու հիմա երբ ավարտում եք ու ձեզ են տալիս։ Հիմա ճիշտն ասած շատ չի սպասում այս օրվան, որովհետև չի ուզում ավարտել։ Իսկ առաջի դասարանում հիշում եմ, որ միշտ սպասում էինք 12-րդ դասարանին։ Դեռ երբ են գալու։ Հա, երբ են գալու, միշտ այնպես շատ ոգևորվածությամբ, որ հեսա պետքա երկենք իրանց համար նվերներ ենք տալու, պետքա ինչ-որ բան ասենք։ Հա, նույնիսկ երկում էի, իսկ դες համար երկել են։ Շատ դասարաններ երկում են։ Իսկ որ երգն են երգել։ Լա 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 լա։ Լա լա լա։ Շատ Վերջին զանգի մասին երգ թե ուղղակի ինչ է, ուղղակի երգեր, հայկական, այո։ Հայկական ոչ միայն, այլ կրունա ընտրում, ինչ ա ուզում երգել։ Ահա, ինչ որ դասարան ուզում է, այդ երգում է դասարան։ Եղել են դասարաններ, ոչ հայկական են։ 12-րդ դասարանցիները ինչ են անում առաջին դասարանցիների համար։ Թե այն որ ավարտում եք, գնում եք, դա արդեն մեծ բան։ 12-րդ դասարանցիները սեպտեմբերի 1-ին են անում։ Հա, հասկացա։ Մենք էլ իրանց ենք պսակներով։ Հա։ Դիմավորում դուք, ծերքում իրենք ձեզ ճանապարհում։ Ճանապարհում են, մենք իրանց դիմավորում ենք այդ։ Շատ լավ, ասացիք, հետո հավաքվում ենք ու խոսում ենք։ Ինչի մասին եք խոսում։ Այդ ինչ որ հարտուկ բան, վերջի զանգյանների կենացը երևի թե, հա։ Վերջի զանգյան ինչ որ զրույց է հատուկ, թե ինչ է դա, ինչ տեսակ։ Ավելի շատ որ մեր ուսուցիչները դառնում են մեզ ավակընկեր ու մեզ խորհուրդ են տալիս։ Ու ասում եմ, որ մենք միշտ այստեղ ենք, մենք միշտ կանք ու նույնիսկ որ ավարտում եք, դուք մեկ ամն մեկ Արեքնազան կրթահամալիրի, հա, կրթահամալիրի 20-եր ու մեզ խորհուրդ են տալիս, որ մենք արդեն հանգիստ սրտով դուրս կանք։ Ինչ որ sense ամփոփիչ է, ցտեսություն նման ինչ որ նոստալգիկ բարի հաջողություն եւ այլն sense չոր զրույց։ Այո։ Հասկանալի։ Որևէ աղջիկների մոտ։ Մի հատ էլ հարցնեմ դուք։ Որևէ բան գրված չի, որևէ սցենար չկա, իսկ դուք այդ օրը ով ինչ զգում է, ինչ ուզում է երգել, ինչ ուզում է պարել, ինչ ուզում է, ի՞նչ ավես։ Հա, եկեք նաև հասկանանք, ով ինչ տաղանդներ ունի եւ ով ինչ արել, ով է երգել։ Ոչ ոք։ Մեզանից։ Ընդդեմ, այո, կամ ձեր դասը։ Վերջին զանգին։ Հա, նստած տեղում։ Երեք համանային դեպս բոլորը մեզ համար էին երգում ու պարում։ Տենց ու իրենց ծերագիրը ծրագիրը հետագայում։ Ինչ պիտի անենք։ Արմեն, մենք պետք է առնենք վալսը, միանշանակ։ Որ ավանդույթ է Արեքնազանում, հա, թե դե վալսը բոլորը երկրի։ Այդ գիտենք, բայց տարբերվում է։ Օրինակ մեր դպրոցում վալս բառը չգիտեին ինչ։ Ինչու՞ մենք թե իրենց դպրոցում ինչ էր, այո, դու բանը դանդաղ տանդո։ Ոչ, դանդաղ Արտասահմանյան։ Իսկ Մարայքերի։ Վալս, տարբեր բառեր, երգեր եւ թատրոն իհարկե։ Նա բավականացում ունեք։ Ինչ թեմայի շուրջ, եթե դուք եք ընտրել, թե հրավիրել եք մասնագետներ։
Պիեսը դուք եք գրել, այո։ Խաղալու ենք Ֆաուստը Գյոթեին։ Օհո։ Ու առաջին գիրքը մենակ։ Ու խաղալու ենք Սարյանի Մարգարիտը եւ Օսկարը։ Հասկանում եք ինչ է կատարվում աշխարհում։ Իսկ դուք ասում եք լա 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 լա։ Սալի երկիր երկում հաստատ։ Չէ, հատկապես աղջիկներին է վերաբերում, որովհետև նրանք ավելի էմոցիոնալ են եւ միշտ այդ արցունքները լացը միշտ կա։ Ո՞վ ասում։ Չէ, հուզվել եք, լացել եք այն զրույցների ժամանակ, այ հիշում եք ընկեր, չգիտեմ, Գևորքյան, երբ եկաք եւ զրույցներից զրույց բացում է եւ հասկանում ես։ Դու հասկանում ես, որ վերջ գնում ես, ինչո՞ւ։ Վերջին անգամ ես լացում դպրոցում օրինակ։ Միանշանակ, բայց դե Արեգ Նազանում իհարկե տարբերվում են ամեն ինչ, քանի որ արցունքները առաջին, որ ինձ մոտ սկսեցին գալ եւ մեր պատմության ուսուցչուհին մեզ համար մեզ երգ նվիրեց, այնուհետև մեր դասղեկներից մեկը, այսինքն գիթարով բոլորը ուսուցիչներն էին մեզ համար երգում, նվագում, մեզ նվերներ տալիս։ Ինչ որ այդ դրա մեջ չէր այդ անիներ լուզիրած։ Այն որ ասում եմ այսօր քո վերջինզակ, դա ժորտ իրականում անին վերջինզակ չի ունեցել, օֆիշիալի տարբերակով, էլի դրա համար հիմա ինչ որ դուք ասում եք, այնից է երազել, որ այդ ամենը իր հետ կատարվի իրականում։ Այո, շատ դուր է գալիս, բայց ցավոք չի եղել։ Ինչևէ, դուք այն հատուկ կենտը դպրոցականներից եք այս պահին նախքին, որ չեր ուզում ավարտել։ Ինչու, ի՞նչն էր շատ լավ դպրոցում։ Ամեն ինչ իրականում, որը դպրոցից 12 տարին հիմա որ հիշում եմ, ամեն տարի եղել են լիքը հետաքրքիր բաներ, եղել են լիքը տարօրինակ բաներ, դասարանով կոնֆլիկտներ կամ չափից բաներ։ Այս տարօրինակ բաներից մի քիչ ավելի մանրամասն է։ Զվարճալի ինչ-որ դեպքեր, որ եղել են, հիշողություններ, չարաճճություններ կամ պարզապես ինչ-որ մի բան, որ եղել է ու հիշել եք։ Մնացել է լիքի մեջ չեմ եկել եւ այլն։ Բան բաներ, ավելի ինչ-որ բան։ Կարող եմ այդ բաներից պատմեմ։ Մարած։ Դեռ ուզում էինք։ Երրորդ դասարանում փախել էի, բայց ուղղակի չէի փախել դասարանից։ Երրորդ դասարանում։ Բայց երրորդ դասարանում 9 տարեկան, 10 տարեկան ամենաշատը։ Ես ու մեր երկու ընկերները որոշել էինք գնալ ոտքով Դիլիջան։ Բայց։ Ու տանք։ Հա։ Ինչ կար Դիլիջանում կոնկրետ, ինչ որ չգիտեմ, համերգեի գնում կամ։ Մեր ընկերներից մեկը ինչ որ ծանոթ ուներ, ուզում էինք նայենք իր մոտ ապրել։ Մերը տեսնենք 80 կիլոմետր հեռու է, տեսնենք քանի կիլոմետր գնացին։ Մենք գնացինք միջև Զեյթուն, դպրոցի տարի վրայա։ Ահա։ Ոսկով։ Հետո ընդերից արդեն վանգեցինք ծնողներին։ Հասկացանք, որ այդքան էլ մոտիկ չի Դիլիջանը։ Հասկանալի է, ու վերջացավ դրանով, ոնց որ չգիտչա։ Զեյթունը հադրանից էլ Դիլիջան չի եղել, որ փախնենք։ Ու ոդկով գնանք Դիլիջան, բայց կարելի է հետաքրքիր այն։ Չի ասում Զեյթունը փակած Դիլիջանցի, Դիլիջանը չի, եթե Սարյանից ես ոդկով գնում։ Իրականում այն տարեկանի համար բավական հերոյ է, դուք կհիշեք ինչ որ տենց հիշարժան մի բան, այդպիսի մի բան։ Մենք համարում ենք Դիլիջանի հետ կապը։ Ավելի ուշ ենք միացել Արեգ Նազանին, ես 11-րդ դասարանում, Սերենան 10-րդ։ Ահա։ Բայց դե գորը սենց արմատային հայնաբնակներից են։ Այո, այո։ Իսկ երբ որ միացակ արդեն կար մասնագիտական կողմնորոշումը, թե Արեգ Նազանն է օգնել որպեսի մասնագիտության ընդունում։ Ընդհանրապես հակառակը ես կասեի նույնիսկ։ Հա, այսինքն ընտրություն կար, գնացիք Արեգ Նազան եւ ասեցիք ես չեմ ուզում մասնագիտություն։ Հա, միանշանակ, որովհետեւ եթե գարքն չէ, ինչ Այն ժամանակ չկար կոնկրետ համասարան կար, ոնց մենք սիրում ենք։ Համասարան մի բան, կարևորը համասարանն էր։ Ոչ համասարանի անունը, ոչ թե մասնագիտությունը։ Իսկ հիմա։ Հիմա դիմելու եմ, ավելի շուտ դիմել եմ արդեն Երևանի Պետական Համասարանի հոգեբանության ֆակուլտետ։ Ինչ լավ, ընդդիմ, այսինքն կոնկրետացավ Արեգ Նազանի բաղադրը։ Հա, կողնորոշում է, հա, առաջացել։ Դուք երկուսը մի քիչ, օ, կներեք, դուք էլ եթե ունեիք կողնորոշում, որը փոխվել է կամ, ահա, այդ մասը մի քիչ։ Ես ճիշտ ասած չունեմ ոչ մի կողնորոշում, որովհետև ամեն անգամ, որ ինչ-որ նոր բան ենք անցնում, օրինակ պարոն Արայիկի դասերին արվեստի պատմության, որ անցնում ենք, ես ավելի շատ ուզում եի ճարտարապետական կողմով գնալ, կամ երբ փայտամշակում ենք անում, ես ուզում եի փայտագործությամբ գնալ, ու տենց ամեն բանով տենց էլ չեմ կարողացել որոշել, դրա համար մի տարի եմ վերցնում, որ որոշեմ ինչն ավելի սրտի մոտիկ։ Գուշեք ջուրերը չանիցի։ Ահա, իսկ դուք ունեք կողմնորոշում արդեն ասենք տակ։ Ես էլ չունեմ։ Ահա։ Ու էլի երեկել խոսակցության ժամանակ դասատուների հետ նշել եմ, չգիտեմ դասատուների շնորհիվա թե մանկավարժությունից է տենց, բայց ամեն դասը նենց է դասավանդվում, որ դու նենց ես կապնվում ու սերը առաջանում այդ դասի նկատմամբ, այդ առարկայի նկատմամբ, որ ուզում ես դրանով շարունակես անպայման։ Ու ես հիշում եմ փոքր ժամանակվանից միշտ հենց ինչ-որ նոր դաս էինք սկսում անցնել, նոր առարկա, որ երբեք էլ չենք անցել, գնում էի դասղեկին ասում էի,
մարդիկին Սուզաննա վերադառնալու եմ դպրոցում ես դասն եմ դասավանդելու։ Եվ այդպես բոլոր առարկան։ Բայց դասավանդելուի մեջ նաև մանկավարժություն կա եւ կարելի է ընտրել մանկավարժի մասնակցությունը։ Առաջարկում եմ ախորը, բայց ընդունում եք դուք։ Դուք երկուսը համեմատելու բան ունեք, դուք ուրիշ դպրոցում եք, միջնակարգ դպրոցում եք ի սկզբանե սովորել, հետո նոր Արեգ Թազան, տարբերությունների մասին եք միջնակարգ ավակ ոնց որ թե։ Սկզբից դեռ ինչո՞ւ ունեք միջնակարգ ավակ։ Նկատի ունեմ, այսինքն այն որ փոխվեց դպրոցը, զգացողությունները, ինչներ են ժամանակ դες համար մի քիչ այլ, տարբեր, հետո որ սովորեցիք։ Եվ վերջը նորեկտերին այլ կերպ են ընդունում, այլ կերպ են վերաբերվում։ Ես որ եկա Արեգ Նազան 10-րդ դասարանում, ինձ մի անգամ զգացի նենց ոնց որ ես առաջին դասարանից էստեղ եմ եղել, ու որ առաջին դասան հեսա կուզվում, որ առաջին դասարանից էստեղ եմ եղել ու միշտ այսին տունն ա եղել, ու Արեգ Նազան սենց բան ունի, որ մարդու եսը ինքը չի սահմանափակում, դրա համար որ Արեգ Նազան ես մտնում, քեզ թվում ա այստեղ բոլորը գիժ են, որտեղ ամեն մեկը իր եսը շատ արտահայտված ա, ու հենց այդ էր։ Չհուզվեցիք։ Հավեցի մի քիչ։ Ահա, դա է ձեր հիմնական տպավորությունը ձերը։ Դե իրականում երբ որ նոր ես գալիս, առաջին երկու շաբաթ ես ուղղակի այսպես ապշած նստած էի, որովհետև ինձ համար ամեն ինչ շատ նոր էր ու տարօրինակ, բայց երբ ամեն դասին դասախոսը մտնում է դասարան ու սկսում է դասը վարել, դու զգում ես ինչքան հարգանք ա քեզ պատասխան տալիս այդ մարդը, այսինքն այդ զգացողությունը երբեք չի եղել, որ քեզ որպես նստած ոչ թե աշակերտ են ուղղակի ընդունում, այլ առանձին մարդ ու քեզ տալիս են ու ինքն էլ ինքնին խորը եւ բանիմաց մասնագետա եւ միաժամանակ տալիս է քեզ հարգանք։ Բայց հետաքրքիր արտահայտություն հնչեց, երբ որ դասախոսը գալիս է, սովորաբար դպրոցականները դասախոս չգիտեն ինչ բան է, նրանք գիտեն ուսուցիչ։ Հետո պիտի ուսուցիչը դառնա դասախոս նրանց համար, երբ որ կընդունեն օրինակ համալսարանի հոգեբանության ֆակուլտետ։ Այո, օրինակ էլ։ Ինչպես ստացվեց այո, նո դրա համար են կողմերը։ Ինչպես ստացվեց, որ ես դասախոս ընկալեցիք, այսինքն էլի մոտեցման կերպ է դա, թե հենց ի սկզբանե դրված է, որ նրանք դասախոսներ են, ուսուցիչներ չեն։ Կարծում եմ, հա, որովհետև այս վերջերս երևի ինչ-որ ուրիշ բան կա, որ չես ուզում դասատու ասես, դասախոս, ավակ ընկեր, որտեվ դասատու հասկացությունը մի քիչ ավելի բան է, էլի։ Դասը տալիս ինչ-որ մեկ, դասախոսը սուվերականում գնում է, բայց դասախոս հանգիստ կարող ես դասա, այսինքն մեր դասախոսների հետ երկխոսության մեջ մտնել, դասախոս, դասազրույց անող, դուք ընթացքում ո՞նց է դպրոցական դասապրոցեսը կազմակերպվում, հարց-պատասխան կա, դաս հանձնարարվում է, որին պատասխանում եք ու գնահատական եք ստանում, թե այդպես չի, ուրիշ կերպ է, ո՞նց է պրոցեսը։ Սիստեմը ինչպեսին է գնահատման։ Դե գնահատման սիստեմը ընդհանրապես մեզ մոտ կարելի ասել չկա, համենայն դեպս երեխաների համար ես մինչև 9-րդ դասարան չեմ իմացել, որ մենք գնահատական ենք ստանում։ Այդ երևի մի րոպե, այսինքն օրագիր չկար։ Չէ։ Տես ինչ լավ կյանքով են ապրում որոշ երեխաներ։ Մի րոպե, իսկ ինչն էիք մոռանում, օրագիրը որ թող գնուքդ մոռանայի տարբերակ։ Գնում էիք տուն, մաման չգիտեմ, պապան տանեցիներ չէին հարցում, ինչ է ստացել օրինակ։ Այս ինչ աշխկայց։ Այսօր ո՞նց է անցել։ Ո՞նց է անցել։ Դպրոցում այսօր ինչ է կարել։ Ահա, ինչ նոր բան է սովորել գուցե, բայց ոչ թե ինչ է ստացել։ Հա, ոչ թե ինչ է ստացել։ Միջև 9-րդ դասարան նշվեց, որ գնահատական չի եղել, դրանից հետո սկսվեց կարիեսը, հա։ Չէ, իրականում ուղղակի ես 9-րդ դասարանում շատ պատահաբար հանդիպեցի Մատյանին։ Գնա ամբողջ դասը եղել է, բայց դուք չեք իմանալ։ Քայլում էինք միջանցքով եւ Մատյանը եկավ։ Հա, ու ես հետաքրքրություն ձեռնելով որոշեցի բացել Մատյանը։ Եվ մասնակցական գնահատականներ ենք ստանում։ Պաստորեն, ամբողջ ընթացքում դուք գնահատվում եք, պարզապես չի ասվում աշակերտներին այդ մասին, որպեսզի իրենք չսկսեն գնահատականի հետևից ոնց հասկանում են բազել, այլ ուղղակի գիտելիք կլանելու մասին լինի։ Շատ լավ, ու դրա պաստորեն դրանից հետո իսկապես որ հանձնարարվում են ինչ-որ դասեր, հանձնում եք, գնում եք, պատասխանում եք, ստանում եք գնահատական, թե դա էլ եմ սխալ ընկալում։ Ընդհանուր չգիտեմ ոնց է հենց ընդունված, բայց ամեն դասատու իր անձնական մոտեցումը ունի, կան դասատներ, որ տնային հաշխատանք ընդհանրապես չեն հանձնարարում։ Տեղում է ինչ-որ բան արվում, հա։ Ընդհանուր դասի ընթացքում կան մարդիկ, ովքեր հանձնարարում են։ Ահա։ Իսկ յուրաքանչյուր ուսուցիչ ինչ-որ մի տեսակ է ընտրում դասապրոցեսի, որ ավելի արդյունավետ է կոնկրետ իր առարկայի ու տվյալ դասարանի համար, այս դեպքում ոնց ասում են, կարող է փոփոխվել։ Սա հեշտ է ավելի ուսումնական process-ի համար, թե այն որ ստանդարտ բոլորի դեպքում գնալ, չգիտեմ, անգիրանել գալ պատասխանել եւ դրանով ավարտել, այդպես է ավելի հեշտ, հատկապես դուք գիտեք։ Սկզբում դժվար է, որովհետեւ շատ մեծ ազատություն է տրվում, դու ես ասում ինչ ուսում ես, ինչ ուսում ես անում ես, նույնիսկ եթե տնային չես անում, նենց չիքո վրա գոռում են, բան են անում, բայց հետո դու ելնելով հարգանքից ու սիրով ես համ
Պատասխանատվություն ելնելով։ Չէ, առանց պատասխանատվություն։ Չէ ելնելով։ Հենց հարգանքից այդ ուսուցչի կամ իր առարկայի նկատմամբ դու արդեն սովորում ես բանես, որովհետև դու ուղղակի հարգում ես ու սիրում ես այդ մարդուն, ու սիրում ես իր առարկան, կամ նույնիսկ եթե չես սիրում, բայց ուղղակի շատ ես ուզում ես այդտեղ հուզվելու պահ չկար։ Չէ, այդտեղ չեմ հուզվել։ Ինչ լավ։ Այդ ժամանակ կա։ Անգամ ունենք, հենց պահը գա ասեք։ Հիմա այս դասաprocess-ին սովորելուց հետո դուք եթե կողմնորոշվեք արդեն մասնագիտական իմաստով հայտնվելու եք բուհում։ Հայաստանում բուհերը այն հիմնական ստանդարտ ձևով են դեր, դուք արդեն պատկերացնում եք ինչ է ձեզ սպասվում։ Այս փոփոխությունը ո՞նց եք տեսնում։ Բարդ կլինի ձեզ համար այս նոր համակարգին ինտեգրվելը համակարգին, թե ամեն դեպքում։ Եվ վերջո պիտի այդ միավորներ հավաքել, որպեսզի ռոտացիա լինի, ասենք անվճարի, դիսավճարի, այո։ Պատրաստ եք սրան հոգեպես գոնե թե այս պահին։ Մենք հա մենք պատրաստ ենք, մենք որտեղ մենք գորը թող մտածի։ Ինչ է սպասվում։ Ես դե անկեղծ ասած երբեք բուհերում չեմ սովորել, չգիտեմ ո՞նց հասնեմ, բայց օրինակ փոքր ժամանակ երբ նայում եմ ուրիշները ո՞նց են սովորում, հասկանում եմ, որ ես այտենց չեմ կարա փոքր ժամանակ։ Հետո երբ մեծացա, արդեն ինչ-որ ուրիշ անհատական պարապմունքներ էր, ավելի շատ ծանոթություններ, արդեն տեսա ո՞նց են նայում ուրիշ դպրոցներում սովորում։ Զգացի, որ հիմա արդեն կարողանում եմ ես էլ իրանց նման սովորել, այսինքն ես կարողանում եմ համ մեր ձևով, համ իրանց ձևով, ու ինձ թվում է բուհում էլ շատ խնդիր չի առաջանա։ Ինչ-որ տեսակի ճկունություն կա, կարող եմ այն ամենը, ինչի կարիք, որ այդ պահին կունենամ։ Շատ լավ, եթե պայմանական 20-25 տարի հետո դուք վերադառնաք ձեր դպրոց Արեգնազան կրթահամալիր և որպես տնօրեն, չգիտեմ, մենեջմենթի կառավարող և այլն, որևէ կամ որևէ այլ դպրոց, ինչ կփոխեք առհասարակ հայաստանյան կրթական համալիրում, համալիրում, համակարգում։ Նույն բաններ։ Լավ։ Ինչ որ բան, որը մեզ մոտ ըստ ձեզ այդքան էլ ճիշտ չէ, որը հետ է տանում, չի օգնում առաջ շարժվել։ Դասագրքերը։ Հապա, դասագրքերը պետք է ուղղակի վերացնեն կամ ամենայն դեպս ավելի հակիրճ եւ երեխաներին ավելի հասցնող ձևով գրել։ Հասանելի լինի։ Այն ամեն ինչը ինչ է դա։ Հայոց պատմությունը, բոլոր երեխաները պետք է իմանան հայոց պատմություն։ Համաձայն եմ, պետք է իմանանք մեր պատմությունը, քնություն պետք է հանձնենք, միանշանակ հանձնենք, իմանանք պատմությունը։ Բայց սովորում ես պատմությունը, որ անհասկանալի տողերով է գրած, ոչինչ չի հասկացվում, էլ չի մնում էլ հայոց պատմությունը։ Ենթադրենք, թե հանձնեցիք, մի ձև գրեցիք բրծար, ոչ մի բան չմնաց։ Լիլի, ոնց որ կուտակված էր հայ պատմությունը։ Իջապես։ Այո, ճիշտ մասնագիտությունը կտրել հանձնել։ Ձեր տարբերակը։ Այո, ձեր տարբերակը ինչպիսին է, դուք ինչ կուզեք փոխել։ Լիլին այրում է բոլոր գրքերը կապչունի։ Մերյանն են գրել, թե ոչ։ Չէ, ձևը փոխում է։ Ձևը փոխում է, այո։ Կոնտենտը փոխում է։ Մոտեցումն է փոխում։ Դուք շատ համաձայն եմ Լիլի հետ, դասագրքերի առումով մենք ընդհանրապես փոքր ժամանակվանից դասագրքեր չենք ունեցել։ Առաջին դասագիրքը ունեցել ենք 5-րդ դասարանում դպրոցի առանձին հրատարակած դասագիրքը, ոչ պետական։ Հետո էլի դասագրքեր չենք ունեցել մինչև 10-րդ դասարան։ Ու մեկա 10-ից հետո էլ դասագրքերը, որ մտնում են այնտեղ լիքը բաներ շատ անհասկանալի է գրած, նույն պատմությունը այնտեղ մենք ոչ թե սովորում ենք պատմությունը, այլ անգիր ենք անում պատմությունը։ Ու դրանից ոչինչ չի մնում, դինում է շատ մակերեսային։ Նպատակայից դուք քննություն հանձնելու համար, ոչ թե պատմությունն իրականում հասկանալու համար, ահա։ Հա, ու իմաց միշտ այդպես տպավորություն ա եղել, որ այդ դասագրքերը գրած են ուղղակի քննություն հանձնելու համար, այլ ոչ թե գիտելիք ստանալու, ինչ որ բան վերցնելու։ Սերենա, դուք եք միանում այրենք բոլոր գրքերը ակցիայի։ Եթե բոլոր գրքերը չեն կարելի, դուք հետո փոխենք բոլոր գրքերը ակցիայի։ Պատմության դասագրքերը, այո։ Ոչ մեն պատմություն։ Ահա, դες ոչ մեն պատմություն։ Գրականությունը։ Ես մինչև Արեգնազան գալը, մինչև Տիկին Արմենեին մեր գրականության ուսուցչուհին հանդիպելը, ոչ մի գիրք չէի կարդալ։ Ես մենակ ես եւ նան էի կարդացել, այն կրճատ բանը գրքում գրած։ Սեղմագիր։ Սեղմագիր, այո։ Դուք վերևում եք մեկ ներքևում։ Որ ուրիշ ձև են քեզ պատմում, ուրիշ ձև են ներկայացնում, դու սկսում ես կարդալ ու հասկանում ես, որ այս ամեն ինչը ինքը շատ մեծ դեր ունի ու շատ մեծ կշիռ ունի ու շատ հավանում ես, որովհետև քեզ ուրիշ ձև են ասում, քեզ սիրով են ասում, ասում են Աքսել Բակունցը ու իմ սիրած գրողն է դարձել։ Այսինքն այստեղ նաև ուսուցչի դերն է ոնց հասկանում շատ կարևոր։ Ես դա եզում ասեմ։ Այդ գիրքը չէ, ուսուցիչներին փոխում է։ Սերը առաջացնում, փոխանցում է այդ սերը իրականում ոչ թե առաջկայի, այլ երևույթի նկատմամբ, պատմություն ասվածի, քաղաքացիություն ասվածի, չգիտեմ, լեզու ցանկացած առաջկա։ Ըստիս ոչ միայն ուսուցիչն է, որովհետև եթե մեր դպրոցում ամենջ ուրիշ է, բայց հասարակ դպրոցներում
մեկա դասագիրքը կա, ու մեկա պետք է դասագրքով առաջնորդվել։ Ու դասագիրքն էլ ա պետք փոխել։ Ստացվում ա տենց։ Համոզեցին համ դասագիրքը։ Մոտեցումները պետք է փոխել, գլոբալ մոտեցումները։ Ամենակարևոր խորհուրդը կյանքի դասը, որ դուք դες հետ հիմա տանում եք մեծ աշխար։ Երիտե Լիլին ամենալավը կպատասխանի, իբրև ապագա հոգեբան։ Չենք դատում լավ կամ բաց բոլորին, տալիս ենք արտահայտելու։ Բանդրական համակարգ։ Հապար ամենալավ խորհուրդը, որ գնում ես այս կյանք։ Խորհուրդը, որ վերցրել եք ձեզ հետ դասը, որ տանում եք, ինչ-որ բարեր գուցե, որ տպավորվել են, իմաստությունը, որը ընդեղ միտեղ սրտում կա արդեն։ Ինձ համար երևի յուրաքանչյուր լավ կամ վատ իրադարձությունների կյանքի մեջ միշտ մնալ մարդն ա։ Ամեն։ Այո։ Ամեն։ Դուք սիրել բոլորին ու կասկածամիտ լինել։ Լավ։ Դուք։ Կոր։ Իստուա գորը պյասեր համաձայն եմ։ Համաձայն եմ, այո, եւ կարելի ասեմ, որ երբեք ոչ մի շրջապատում ինքդ քեզ չկորցնես։ Քո էությունը, քո միտքը, քո եսը, քո տեսակը։ Քանի որ մեր ամբողջ զրույցի ընթացքում հասկացանք, որ Արեքնազանի հիմնական մեխը նաև զրույցն է, դիալոգն է, խոսքն է, խոսելն է իրար։ Կարողանալ խոսելու լսել։ Այո, եկեք հասկանանք ծնողների հետ ինչպես եք զրուցել այս թեմայի շուրջ։ Չէ՞ որ նրանց համար էլ սա կարևոր սահմանային է, չէ՞ որ դրանից հետո, այո, չէ՞ որ դրանից հետո լրիվ այլ աշխարհ եք դուք մտնում։ Դիալոգ եղել է ծնողների հետ, թե ոչ։ Ուրեմն լավ առաջարկ։ Ընդհանուր համաձայնության։ Միայն կողմ էին։ Դուք Մենք կողմ ենք։ Այսինքն այն դաթարը, որ ուզում եմ վերցնել, որ դեռ հասկանամ ինչ եմ ուզում եւ այլն, հանգիստ ընդունվել է տանը։ Այդպես չէ, որ չէ, ոնց թե դիպլոմը բա։ Դենց թեմաներ չկային։ Իմ մոտ էլ լրիվ հանգիստ։ Շատ։ Մի տեսակ ես գացողություններ, որ ես ու գորը հարազատ քույրի եղբայրը։ Կանգուրները նույն գույները։ Այո, եւ երկուսը դեռ ուզում եք փոխեք բոլոր ուսուցիչներին եւ դասագրքերը։ Ես այդ քոնը չէ։ Դե ինձ դες պիտի միայն հաջողություն մաղթենք ու ծովեն գործել բոլոր երազանքները, որոնք որ ձեր սրտի խորքում կան կամ ած կսկսեն իրականանալ ու ամենակարևորը, որ այդ ամբողջ process-ում դուք ձեզ չեք կորցնի եւ կմնաք այնպեսին ինչպեսին, որ հիմա եք։ Հիշեցնենք, որ մեր տաղավարում էին Արեքնազան կրթահամալիրի շրջանավարտներ Լիլին, Գորը եւ Սերենան, ձեզ կանաչ ճանապարհ գնացեք ու մի սայթաքեք, սա ամենակարևորն է։ Դեպի մեծ կյանք, այո։ Մեզ մոտ էլ այս պահին կոմերցիոն դաթարը։ Ի վերջո որ սայթաքում ես, հետո ոդքես կանգնում, դու ես առաջ, դրա մեջ ոչ մի խնդիր չկա։ Քարա կպավ շարնակում ես։ Եղավ, կներես։ Հա։ Շարունակությունը դիտեք Shunt Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրամ բաժնում կգտնեք Shunt-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը եւ ֆիլմերը։